Քաղցած սպասում են հաղորդումն է եթերում։ Բացման իրավունքը փոխանցում եմ քեզ։ Եվ այսպես ողջույն սիրելի հեռուստադիտող, ողջույն Դավիթ։ Աստորեն ծաղկաձոր ենք ուղևորվում։ Այո, դերասան Վաչեին, Վաչե Երիցյանն է այո մեզ սպասում ծաղկաձորում։ Դավիթ, իսկ գիտեք ինչ է պատրաստելու։ Չէ, ճիշտն ասած։ Իսկ գնումների համար վերադառնալու են Երևան նոր ձովք։ Ես բացի նոր ձովքից ուրիշ տեղ ծառայտուր չեմ անելու, Դավիթ։ Ինչ ես առաջարկում։ Հեսա մտածեմ։ Առաջարկում եմ զանգարենք Վաչեին, հասկանանք ինչ է պատրաստելու, ինչ մթերք է պետք, գնանք նոր ձով, գնումներ կատարենք միասին և ուղևորվենք ծաղկաձոր։ Համաձայն եք, Դավիթ։ Այո։ Զանգարում ենք Վաչեին։ Զանգարենք։ Վաչե։ Ողջույն։ Բարևձեզ։ Սուրենն է, քաղցած սպասում են հարտման։ Վաչե, մենք այսպեսի բան Դավիթի հետ որոշեցինք, քանի որ նոր զովքից պիտի գնումներ կատարենք և դուք ծաղկաձորում եք, ձեզ ինչ մթերք է հարկավոր։ Դուք կարող եք հիմա ասել, ցուցակ ասեք, մենք Դավիթի հետ նոր զովքից գնումները կատարենք և ուղևորվենք դեպի ծաղկաձոր։ Երևի թթվաց էր, շատ լավ հիշեցի։ Բանջարեղեն հարկավոր է, բանջարեղեն։ Վարուկ պամիդոր, լորիկ ու վարուկ։ Շատ լավ։ Կանաչի հարկավոր է մեզ։ Կանաչի խառը, կանաչի և երևի համեմ։ Միած խառը, միած համեմ։ Շատ լավ։ Մեկ էլ թթված էր, նասել ենք մայոնեզ, նասել ենք կեչուպ։ Կեչուպ։ Վերջ այսքանը։ Այսքանը։ Շատ լավ, դեմ ենք Դավիթի հետ գնանք նոր ձով, գնումները կատարենք և մոտենանք ձեզ, լավ։ Մոտարապես մի 45 րոպեից 1 ժամից կլինենք ծաղկաձորում։ Հեր հավ, ես ձեզ սպասում եմ։ Մեկ անգամ ևս կզանգահարենք նոր ձովքի դրամարկղի մոտից։ Ահա, ճիշտ է։ Այո, կկապվենք նոր ձովքից արդեն։ Հեր հավ, սպասում եմ, սպասում եմ։ Լավ։ Եվ այսպես սկսեցինք, ախտահանվենք մի պահ։ Ահա, մի անգամից դեպի բանջարեղենի բաժին։ Ահա, մեզ լոլիկ է հարկավոր։ Լոլիկ, վարունգ, ահա, համեմ, խառը կանաչի և կարծում եմ այս բաժնում այսքանը, հա պիտի խնդրեմ ձեզ կշրեք, լավ, կշրեք մոտ տեսնենք, շնորհակալություն, դրամարկղի մոտ կբերեք, որ խնդրեք, սա էլ, հա, ահա, թթվասեր, վերցրեցինք թթվասեր, ահա, կետչուպ, սլաբադա կետչուպ անպայման և վերջ այսքանը, գնացինք դեպի դրամարկղը, Վաչե, ես գնումները կատարեցի, ուրեմը կրկնում եմ, լոլիկ, վարունգ, խառը կանաչի, թթվասեր և կետչուպ, այո, ուրեմն մեր գումարը Վաչե կազմում է 3011 դրամ։ Եկեք ստանեք, եկեք ձուկտեղ խնդրեք, թող մի տեղ գրեն կամ ինչ են։ Ես անպայման կգամ կվճարեմ, ես չեմ ուզում դուք վճարենք էլի, որտեղ ձուկի մյուրն է։ Շատ լավ, խնդրենք, որպեսի դուք վաղը կամ մյուս օրը մոտենաք և վճարեք։ Այո, ես հասկանում եմ, որ կմոտենամ, կվճարեմ։ Լավ, գալիս ենք, մոտարպես 1 ժամից կլինենք։ Ուրեմն 3010 դրամ, սիրելի հեռուստադիտող, ես հիմա պիտի խնդրեմ, որ մենք պարտ մնանք և Վաչեն վաղը կամ մյուս օրը մոտենա և վճարեք։ Շնորհակալություն, Վաչե։ Վաչե։ Այո, բարև ձեզ։ Ողջույն։
հայկական երկրորդ հերոստալիկ, քաղցած սպասմեն հաղորդում, եկանք Երևանից, ինձ թվաց ծաղկաձորում ձուն է լինելու, հաստատ ինչ է անձրև է։ Մի քիչ էլ որ ցուրտ լինի, հաստատ ձուն կլինի, բայց քանի որ անձրևա շուտ մտեք ներս, քանի չեք թրջվել։ Ուր եք մեզ կանչել։ Այս տանն եք ապրում, դիմացի, հա։ Այս տանը ապրում ենք հիմնականում ձմեռները, որովհետև այստեղ ձմեռը շատ ցիրուն է, բայց անձրևա, ես դες խնդրում եմ եկեք առաջ։ Գալիս ենք, այո։ Ուհ։ Ինչպես է տրամադրությունը։ Այնինչ խնդրել էիք նոր զովքից գնել, գնել ենք։ Հա, հա, շատ շնորհակալ եմ։ Մեքենայում է, հիմա կբերենք։ Հա, շատ շնորհակալ եմ։ Դրանով իսկ շատ հետաքրքիր բան ենք սարքելու։ Թե ինչ ենք պատրաստելու կանադառնանք փոքր ինչ ուշ, բայց հետաքրքիր է ձեր մասին լսել, ձեր կենսագրականը, որովհետև հեռուստադիտողներ շատերը գիտեն ձեզ սերիալով, Instagram սերիալով, այո։ Բայց շատերն է չգիտեն, որ աշխատում եք նաև Գոյ թատրոնում, մի հետաքրքիր թատրոն, շատ հարգում եմ ձեր գեղարվեստական ղեկավարին և գնահատում նրա ռեժիսորական ունակությունները, առաջատարներից մեկն է Հայաստանում։ Ինչևէ, խնդրում եմ, գնանք դպրոց և բարձրանանք այնտեղ, ուր հասել եք այսօր։ Ուր հասել եմ, ուրեմն ես ծնվել ու մեծացել եմ Հրազդան քաղաքում։ Վայ։ Այո, Հրազդան քաղաքում եմ ծնվել մեծացել։ Հրազդանի բնակիչներն ասում են աղտեցիներ, չէ՞։ Աղտեցիներ, քոր աղտեցիներ։ Հա, բայց ձեր տեսողությունը լավ է։ Ոչինչ, լավ ասենք լավ լինի։ Մինչև 10-րդ դասարան ապրել եմ Հրազդանում, հետո տեղափոխվել եմ Երևան, որովհետև պետք է սովորեի թատերական ինստիտուտում, չգիտեմ ինչի։ Սովորեցի թատերական ինստիտուտում, ընդունվեցի Արմեն Մազմանյանի արվեստանոցը, որի համար իհարկե ճակատագրիցս ուղղակի շնորհակալ եմ։ Հրազդանում ապրող երիտասարդ, ես չգիտեմ, որքանով է Հրազդանում զարգացած թատրոնը, թատեր արվեստը, բայց ինչու այդպեսի որոշում կայացրեցիք, իդեպ ով ձեր տղան է, փոքրիկը։ Չէ, ես ամուսնացած չեմ, քրոջս երեխան է, Դավիթը, շատ խելացի երեխա է, միանգամից գովազդ եմ արել։ Ընդունվեցի թատերական ինստիտուտ։ Հրազդանի թատերարվեստի մասին, արդյոք կա թատրոն Հրազդանում։ Որ անկեղծ ասեմ, թատրոն չի եղել, թատերարվեստ բացարձակ չի եղել, բայց վերջերս նույնիսկ ես էլ եմ մասնակցել քննարկումների, նույնիսկ ինչ-որ գործ էինք ուզում անենք, որը այս ամեն ինչից հետո կստացվի, ինձ թվում է կստացվի։ Մենք ունենք շատ հրաշալի թատրոնի չեք, որտեղ արդեն ներկայացում հնարավոր է, որ լինի։ Չէ, Հրազդանը թատերարվեստի առումով այդքան զարգացած չի եղել։ Բայց չէ, դուք բնակվում եք Երևանում, Հրազդանում, թե Ծաղկաձորում, որտեղ եք բնակվում ի վերջո։ Սենց խոսք ասում, որտեղ մութը ընկնի։ Բայց չէ, հիմնականում ձմեռները գալիս եմ այստեղ քույրերիս տանը, սա քրոջս տունն է, որտեղ որ հավաքվում ենք, պարզ արդեն ինչ ենք անում։ Եթե պատրաստելու կամ քեֆ անելու առիթ է լինի։ Քեֆ անելու հավես, հա, բնակվում էի Երևանում, հիմա արդեն ծնողներիս հետ Հրազդանում, դրա համար մասը որտեղ մութը ընկնի։ Աշխատում եք Գոյ թատրոնում։ Աշխատում եմ Գոյ թատրոնում։ Պարզ է, ինչ եք այսօր պատրաստելու մեզ համար։ Ես ձեզնից խնդրել էի պարագաները, որովհետև ես հերոյի չկարողացա, հա, պատրաստելու ենք ռուլետ։ Ինչ ռուլետ։ Ինչ ռուլետ։ Ավելի վաճ է։ Ռուլետ։ Տրամադրությանը չի բռնում։ Չէ, ընդհանրապես հասել ենք Ծաղկաձոր և ռուլետ ինչ որ, ինչ ռուլետ։ Սուրեն համաձայն է։ Չէ։ Ինչ անենք, փոխենք։ Չգիտեմ, բայց ռուլետը հնչում է։ Օրինակ արտաբերեք ռուլետ։ Ռուլետ կուտես, Դավիթ։ Չէ, խնկալի։ Խնկալի ասում։ Խնկալի կուտես։ Չէ, հայ։ Վստահ ես, որ ես կարամ խնկալի սարքեմ։ Հա, չէ։ Ես վստահ չեմ։ Եթե լիներ ռուլետ, ասենք։ Հա, արտաբերելու խնդիր, նա ռուլետ կարող սարքեն։ Չէ, բայց դա ռուլետը ռուլետ է, այդ ռուլետն էլ մեր հաղորդման շրջանակներում բազմիցս սարքել են։ Եկեք սենց անենք։ Կարող են բաղադրատոմս անգիր ասեմ։ Եկեք եղանակի հետ կապած ինչ-որ բան սարքենք։ Այո։ Եղանակ, անձրևոտ եղանակը դրդում է գորտ ուտել։ Գորտ կերել եք ընդհանրապես։ Իսպանիայում։ Հա, հա, համեղ է, չէ՞։ Շատ։ Ես էլ եմ գերել վաղ անցյալում։ Լավ, ինչ պատրաստենք գորտ Հրազդանում եւ Ծաղկաձորում։ Հիմա ձվադրման շրջանն է գորտերի, եկեք չխանգարենք իրանց։ Շատ լավ։ Հա, ինչ կարող ենք պատրաստել։ Անձրև, ամպեր, սունկ։ Սունկ։
Շատ լավ, լավ միտք է, սունկ։ Սունկ։ Այո։ Բայց սունկ չեն գնել նոր զովքից։ Ախր ցուցակը սխալ է, հա, չէ, հիմա։ Դես ռուլետ է յուզում, բայց պարզվեց որ։ Բայց ռուլետ։ Ճիշտ ասած, ես ծվածեղ եմ շատ լավ սարքում։ Ծվածեղ։ Ու ես մենակ եմ ծվածեղով չես խափի, հասել են քրազնամ որ ծվածեղ սարքես, սունկը ված չի, սունկ։ Կարող խաշեմ։ Ուրիշ։ Սունկի հետ ինչ-որ բան պետք է։ Կարտոֆիլ, եկեք կարտոֆիլը սնկով լցոնենք։ Հա, հետարքիր միտք է։ Պանրով։ Հետարքիր է։ Ես համաձայն եմ։ Ինձ թվում է, ես կարող եմ, ես առանձնապես խոհանոցի հետ այդքան էլ տենց մտերիմ չենք ես ու խոհանոցը։ Բայց երբ որ ինչ-որ բան աչքներ տեսա գնում գալիս էին այն։ Իմ քույրերն էին։ Հա։ Օգնության կանչես քույրերիցդ մեկին։ Անպայման։ Կամ բոլորին։ Ես արդեն մտաբերեցի ու։ Լավ, աստորին սունկ, կարտոֆիլ։ Սունկ, կարտոֆիլ, ինձ թվում է կստացվի, եթե ինչ-որ բանի մեջ հոգի ենք դնում, հաստատ ստացվում է, դաժե եթե ինքը ինչ-որ վառվում է կամ բան կներեք ինձ, եթե ինչ-որ բան չստացվի։ Սունկ ունեք, բայց։ Չէ։ Հիմա քշենք հետ Երևան նոր զո։ Այո։ Չէ, մոտակա ինչ-որ տեղ չկա, որտեղ կարող են գնալ կատակ։ Կա, չէ, կատակ իմ, կա։ Ինչ-որ հարևաններ չկան, որ սունկ են հավաքում իրենց տուն գնանք։ Եկեք գնում քաղենք սունկը։ Բայց ինձ մա շատ երկար կտվի, մենք կթրջվենք, եկեք ավելի լավ գնանք առնենք։ Գնանք առնենք։ Հա։ Ծաղկաձորում ինչ-որ մի խանութ։ Հա։ Երևան չեն գնալու վստահ։ Չէ, անիմաստ է։ Լավ, ես առաջարկում եմ ընդ մի չենք, գնանք գնումներ կատարենք, հա, սունկ է հարկավոր, երևի կարտոֆիլը չենք գնել։ Գնումներ կատարենք, վերադառնանք եւ կշարունակենք։ Եկեք։ Գնացի։ Ինչ էիր ուզում, բալես, հա՞։ Չէ, ուրեմն աղցան, աղցան է բրի սարքես, վա չէ։ Անել եմ սարքելու, որ մենք քեզ չենք ասում մի խոսա, հա։ Իա, երեխուն մի ճնշի։ Լավ կլիներ, որ քեզ էլ ճնշի։ Ես երեխան, այն ինչքան են ճնշի։ Օ։ Հա։ Թատերական անցած, թատերականի շկոլան անցած մարդուն ո՞նց կճնշեն։ Դե։ Չէ, դավս այնքան խելացի է։ Լավ, հակնվի գնացինք խանութ։ Գնացինք։ Վա չէ։ Այո։ Ենթադրենք անձրև չի գալիս եւ մենք արևոտ, այսպես պայծառ եղանակ է։ Որն է այստեղ ձեր մեքենան։ Խցրեմ։ Այս սպիտակ մեքենան անհասկանալի։ Այո։ Միշտ ծանոթ մեքենա է։ Այս մեքենան ինձ թվում է դուք մի անգամ եք նկարել, Ստեփան Ղամբարյանի հետ կապված եք նկարել, ես իրանից եմ։ Հա, Ստեփան Ղամբարյանի մեքենան է։ Այո, ես իրանից եմ այս մեքենան գնել։ Եվ կարողացա փաստորեն ձեզ խափել եւ վաճառել ձեր վրա, որովհետեւ ես հիշում եմ փորձերի լուրջ շրջաններ տրամվայ ցանկության ներկայացման, Ստեփանը խաղում է ներկայացման մեջ եւ նա անընդհատ ուշանում էր, ասում էր մեքենաս փչանում է անընդհատ։ Հա, բայց ինչ որ մեկը պետքա գտնվեր, որ Ստեփանին օգներ, որ ինքը ազատվի ինչ որ դժվարություններից։ Լավ, փաստորեն մեր հարթման շրջանակներում երկրորդ անգամ են գնումների գնում այսօր։ Հա, հա։ Գնանք կիսատ պրատ գնումները կատարենք, վերադառնանք եւ սկսենք պատրաստել։ Խնդրեմ։ Բայց շատ լավ միջավայր է։ Շատ, շատ։ Ես ձեզ հաղորդումից դուրս էլ հրավիրում եմ, միշտ կարող եք գալ ու մենք այստեղ ինձ քեֆեր կանենք, որ խոսքով շատ փակագծեր։ Կարելի փորձեր անել այստեղ, Մուսան, այսպես գալիս է, չես։ Մուսան գալիս է, բայց գնացինք։ Քեֆը ամենա։ Ամենահարմարը քեֆն է։ Ա պետքա բացեմ, տեսեք։ Պետքա բացեք, այո։ Ստեփան Ղամբարյան։ Հա, ես ի՞նչ ա Ստեփան։ Ես ի՞նչ ա Ստեփան Ղամբարյան։ Ամոջի։ Ասեմ, որ տվել ա ինձ, ես չեմ փոխել։ Լավ։ Գնաց։ Ես ինքան եմ սիրում անձրևոտ ճանապարհին քշել։ Շուվա, չէ։ Տրամադրություն կա։ Անձրևոտ ճանապարհին քշելու ժամանակ ինչ-որ տրամադրությունը փոխվում է, սկսում ես մտածել բաների մասին, որոնք արևոտ եղանակի մասին կյանքում չես մտածի։ Օրինակ, սիրո մասին, պոեզիայի մասին։ Այո, սիրո մասին, պոեզիայի մասին։ Միջալուց ինչպես եք վերաբերում պոեզիային։ Երիտասարդները ընդհանրապես պոեզիա չեն ուսումնասիրում, ես չեմ հասկանում, ուր է գնում զգուշ, ահա։ Ինչու է պոետիզմը վերանում հայ երիտասարդի կյանքից։ Գիտեք, ես չեմ կարծում, որ վերանում է, որովհետև ինքը միշտ կա, ամեն դեպքում կա, ով դրան շատ… Դեխնդրեմ, վաճը մատնանշեք սիրելի պոետներին և եթե կարող եք ինչ-որ պոեզիայի մի փոքրիկ հատված ներկայացնել, խնդրեմ։ Ես շատ եմ սիրում Վահան Տերյանին։
Անձև, այսինքն մենք տանն ենք, հա։ Բայց դա չի նշանակում, որ ես սիրում եմ Աշուն, Թախիզ, որովհետև բոլորի մոտ Վահան Տերյանը ինչ որ այդ ամենի չի դա ասոցացվում, բայց Վահան Տերյանը շատ ավելի խորը բաներ է ասում նա սիրել, քան մենք ենք հասկանում։ Խնդրեմ, բացառիկ նարություն ռեկի դիմաց լուրջ ինչ որ մի բան, այո, արտասանել։ Սոնետ պեջի Շեքսպիրի Տերյանը ամենահայտնին կասեմ ու ամենաիմ սիրածը, որ ասում է ես եմ, դու ես, ես ու դու, այո, գիշերում այս դյութական։ Այդ դուն կա ձեր կյանքում, թե դեռ եսն եմ միայն։ Այ Վահան Տերյանը հենց դրա մասին է գրել, որ ես դու եմ։ Հա՞։ Հա, բա։ Իսկ ձեր կյանքում կա ինչ որ մեկը, ում արժև կարելի այսօր ներկանալ այնպես, որպեսզի նա եվս մեկ անգամ սիրի ձեզ եւ ավելի ուժեղ, քան սիրում էր մինչեւ մեր հաղորդումը։ Կա, կա, բայց ես չեմ ուզում հլը որ այդ մասին խոսեմ։ Հա։ Հա, մի քիչ։ Չէ, հանկարծ չասեք, բոլորը կիմանան։ Ո՞վ, հատկապես ձեր ապագա զոհքանչ։ Լավ, բաժի հաղորդման այս հատվածում մենք հետևյալ հարցը միշտ հնչեցնում ենք եւ շատ կարեւոր է մեզ համար լսել պատասխանը. ինչը կփոխեիք Հայաստանում, Երևանում, որպեսզի մարդկանց կյանքը ավելի հեշտ լինի, մարդիկ ավելի կենս ուրախ լինեն եւ ավելի հարմար ապրեն։ Ինչը կփոխեի, ես միշտ մտածել եմ, որ փոխողը ես չեմ, բայց մասնագիտությունս եւ քաղաքապետարանն է նայում մեզ եւ վարչապետի մեզպես մեր եւ կառավարությունը, բոլորը մեր հաղորդումը նայում են եւ այս հատվածը հատկապես եւ լսում են ժողովրդի կարծիքը, ինչը կարելի է փոխել Հայաստանում դեպի լավը։ Ես չգիտեմ, մեր կառավարությունը վստահ նայում է, շատ անդամներ ինձ ասում են, ինչ լավ հարց եք հնչեցնում։ Ես բարևում եմ մեր կառավարությունը, ուրեմն ես չգիտեմ դա ոնց է լինում, բայց ամեն դեպքում լծակներ է պետք աշխատացնել, որ մի քիչ կրթությունը ու բարձրաճաշակությունը, այսպես ասած, կրթության ոլորտը բարելավի։ Կրթության ոլորտը բարելավի։ Արայիկ Հարությունյանին կարող եք դիմել եւ խորհուրդ տալ, ինչ անի, որպեսի, օրինակ, դուք թատերական ինստիտուտում եք սովորել, չէ՞։ Ինչ կարելի է անել, որպեսզի փոխվի դեպի լավը կրթությունը թատերական ոլորտում։ Ինձ թվում է մի քիչ այն բաները, որոնք որ կրթությունը դեգրադացնում են, այսպես ասած, հետ են մղում կրթությունը եւ ճաշակը, դրանք պետք է մի քիչ ավելի կրճատել, որովհետեւ մենք ունեցել ենք, այսինքն ես չեմ տեսել, բայց մենք ունեցել ենք դեպքեր, որտեղ որոնք օրինակ սովետի ժամանակ, չէ, ասում են, եթե չսովորեիր, դու ոչ մի բանի պետք չէիր, դու անպիտան էիր։ Ես կարծում եմ, որ հիմա պետք է մի քիչ խստություն կրթության ոլորտում։ Շատ լավ, ես վստահ եմ Արայիկ Հարությունյանը, եթե ինքը չդիտի այս հարցը, ապա նրան կփոխանցեն, որ մենք արծարծել ենք կրթության ոլորտում բարեփոխումների մասին թեման։ Լավ, շնորհակալություն, մեր ժամանակը սպառված է արդեն այս հատվածում, հիմա գնանք միասին գնումներ կատարենք։ Գնացինք։ Բաժը։ Դե։ Գնացինք։ Սկսեցինք։ Գնանք, հա։ Այնպես արեցիր, որ այսօր երկու անգամ առևտուր արեցին։ Կներեք ինձ, ինչ ասեմ, ես սկզբից ուրիշ բան էի մտածել, հետո խնդրեմ, լոլիկ վարունգ գնել ենք, սունկ, հա, պաստորեն։ Սունկ։ Ահա։ Ու հենց միանգամից սունկերին ենք հանդիպում։ Ինչ անենք։ Սունկ։ Եկեք, եկեք խորոված անենք։ Այո, այո, խնդրեմ։ Բայց մի հատ էլ ծառի սունկ եմ վերցնելու, որ խաշեմ։ Մի հատ քիչ է, երկու հատ ծառի սունկ վերցրեք, երկու հատ խորովելու համար սունկ վերցրեք։ Այ որ ասեք, մենք նոր զովքից մեծ-մեծ շամպինյոններ կվերցնենք։ Դե որ ասեմ, դե որ չասեի, մենք հիմա ռուլետ էինք ուտում այնտեղ։ Այո։ Հա։ Մի հատ սենց, մեկ էլ էլի մեծ, չէ, մի քիչ։ Ուրիշ ինչ են գնելու։ Ուրիշ գնելու ենք, ուրեմն, թթվասեր։ Տոմատ։ Թթվասեր մենք Երևանից բերել ենք։ Ուրեմն չեն գնելու։ Խառնել եք ամեն ինչ։ Հա։ Սունկ, կարտոֆիլ պիտի գնենք։ Հա, կարտոֆիլ պետք է գնենք։ Որտե՞ղ է կարտոֆիլ։ Ահա, այստեղ է։ Կարտոֆիլն էլ են գնել, էս մեկ զամբյուղ սունկ։ Հա, բայց կարող է սա շատ է։ Չէ։ Բաժը։
Ահա։ Խնդրեմ, կարտոֆիլ կա այստեղ։ Ինչ գիտեք, ինչ կարտոֆիլ է պետք, որը որ մեծ լինի, որը կարողանամ խաշել ու փորել ու սնկով։ Դե խնդրեմ, դուք կարող եք երկար փնտրել, թե որ կարտոֆիլներն է ձեզ հարկավոր, իսկ ես Դավիթ հետ ձեզ սպասեմ դրամարկի մոտ, լավ։ Խնդրեմ։ Ձեր մեզ փոքր էս։ Այո, այսպես հիմա կարող եք Համլետի մենախոսությունը արտաբերել։ Այո, լինել։ Կարող եմ, ինքան բան կարող եմ։ Իսկ լինել թե չլինել այն ամենայնի։ Լինել։ Լինել։ Իհարկե լինել։ Չլինելն էլ է լինել։ Պարտադիր։ Նոր մտածեցի, բայց չէի մտածել։ Դավիթի հետ դրամարկի մոտ ձեզ սպասում ենք։ Խաթարեք ձեր գնումները եւ վերադարձեք։ Կաշխատեմ արագացնել։ Այո։ Վաճե։ Այո։ Գտակ այն ամեն ինչ ձեզ հարկավոր է։ Առանձնապես շատ բան հարկավոր չէր, որովհետև դուք ամեն ինչ արել էիք։ Այո, ես խնդրեցի, որ ոչխարի պանիր գնեք, ասեմ գտակ։ Այո, գնել եմ մի հատ կանաչիով, մի հատ առանց կանաչի, ասեցին, որ 4 տարբերակն է։ Եվ շատ լավ սունկ եք գնել, ես տեսնում։ Չենք թունավորվի։ Ուրեմն, սենց բան կա, ասում է, արծաթով ստուգում են, թե սունկը թունավոր է, թե չէ, դա շատ հին ադաթ է։ Ես գիտեի, որ զոքանչին հյուրասիրում են սունկ, սպասում են մի քանի ժամ, եթե զոքանչը շարունակում է ապրել, ապա կարելի է ուտել, եթե ոչ, ուրեմն ոչ։ Հետներս կարելի է մի հատ զոքանչ վերցնել։ 6576 դրամ եւ առաջարկում եմ վճարել, վաճե։ Հրաժարվում եմ։ Ինչու՞։ Վճարեք։ Դե, ասում եմ, որ բոլոր ծախսերը վերցրեցիք ձեր վրա։ Իհարկե, որովհետեւ հիշում եք, չէ՞, նոր զովքում եք պարկ մնացել։ Բայ, հա, ուրեմն չէ։ Շնորհակալություն։ Վաճե, ներկայացնեմ ձեզ Մարանիկ ընկերության տեսականին, հայրենական արտադրանք է, արագ պատրաստվող, բազմազան, իսկ ամենակարևորը շատ համեղ, համեմունքների բազմազան տեսականի ունի, ես երեքը առանձնացնեմ, արաբական, վրացական և հայկական։ Հիշում եք Մարանիկի կարգախոսը, Վաճե։ Ընտրյալ գաղտնիկ, ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, Մարանիկ, չէ։ Այո։ Որդ եմ տալիս օգտվել Մարանիկից։ Շատ շնորհակալություն, ես անպայման կօգտվեմ, չնայած որ օգտվել եմ ու դուրս շատ եկել է։ Շնորհակալ օգտվել։ Շնորհակալություն։ Վաճե, ես կարծում եմ ձեր տանը աղցաններ պատրաստում եք։ Անպայման։ Խորհուրդ եմ տալիս աղցաններում ավելացնել սլաբադա մայոնեզ, աղցանները կլինեն էլ ավելի համեղ, ներկայացնեմ նաև սլաբադա ձեթը, ձեթը հանցնում է օրգանիկ հսկողություն, ինչը առողջության համար չափազանց կարևոր է։ Սլաբադա։ Դե ուրեմն, այսօր մենք պարտադիր օգտագործելու ենք և մայոնեզը, և ձեթը ու ինձ թվում է լավ է ստացվելու։ Վստահ լավ է ստացվելու։ Սլաբադա։ Վաճե, սուրճ սիրում եք ըմպել։ Պարտադիր ու ամենօր ու շատ։ Ներկայացնեմ Լեբո սուրճը 3 աշխարհամասերից, Աֆրիկա, Ասիա և Ամերիկա, հիանալի սուրճը անզուգական բուրմունքով, Լեբո գոլ տաղացած սուրճը բաժակի մեջ միանգամից պատրաստելու համար է, ընդամենը 1-2 գդալ Լեբո գոլ սուրճ ավելացնում եք բաժակի մեջ, տաք ջուր, եռացրած ջուր, 2-3 րոպե սպասում եք և սուրճը պատրաստ է։ Պարկուչներում սուրճը մեքենայի համար է, ընդամենը 1 կտոց և անուշաբույր ըմպելիքը պատրաստ է, նորույթ տորաբիկա ընկերության կողմից, տաք շոկոլադ, որը շատ համեղ է և որակով։ Լեբո։ Ես շատ շնորհակալ եմ ու անկեղծ ասեմ, որ Լեբո սուրճը շատ եմ սիրում։ Շնորհակալ ըմպել Լեբո սուրճ և թատրոնում և տանը։ Անպայման։ Եվ այսպես մենք խոհանոցում ենք մի կերպ կարողացակ կրակը վառել, Վաճե։ Հա։ Եվ մեզ միացավ։ Մեզ միացավ Մարիաննան, ուրեմն քանի որ պլանները փոխվեցին, ռուլետ էինք անել, այն չէր։ Ռուլետ։ Հա, ռուլետ։ Ռուլետ չէ, ռուլետ։ Հա, ռուլետ ու էս մտնոլորտում, մեզ միացավ Մարիաննան, ով մեզ կոգնի, որով հետև մենք որոշեցինք սարքել սունկ։ Ով է Մարիաննան։ Մարիաննան իմ քույրն է։ Մինչև անդառնանք սնկին, հա, ես ներկայացնեմ Arello Town-ի ռեզերվ տնտեսված գինին և հյուրասիրեմ ձեզ, հնեցված սպիտակ քաղցր գինը է, ախորժակը խթանող լավագույն էլեքսիրն է, ոսկե մեդալակիր և էտալոնը հայկական դեսերտային գինիների մեջ,
Մսխալը եւ կանգուն 98 թվական, հիմա դուք կփորձեք եւ ձեր կարծիքը կասեք, իսկապես ախորժակը խթանում է։ Ես բազմիցս փորձել եմ, անի արդ ընկերությունն եմ ես տրամադրել։ Դե։ Դե։ Մեզ բարեախորժակ, հա, ախորժակ, այո։ Արելո Թաունին մեր ախորժակը խթանի, որպեսզի ախորժակ ունենանք։ Հաստատ, ես այնքան համով բաներ ենք ուտելու։ Մարիաննա, ձեր կարծիքը։ Ոայս ոչ մածվեց ախորժակ, այ։ Շատ համով ուղակի ես։ Տերասանի վարպետությունը 0։ Ես ամի հատ եմ փորձել։ Ոչինչ։ Չէ, բայց իրոք շատ լավն է։ Լավ, ինչ ենք պատրաստելու։ Ուրեմն, պատրաստելու ենք սունկ։ Սունկը դնելու եմ ցանցի վրա, խորովեմ, բայց մենք այստեղ ունենք ծառի սունկ, որը դրել ենք արդեն խաշվել, բայց քանի որ այդքան էլ անվտանգ չի։ Ուրեմն, այսպեսի մի հասկացներ կան, որ կարող է մեզ ինչ-որ մեկը ուզում է թունավորել, դավադրություն է։ Հա, սա լինի ձեր վերջին հաղորդումը, բայց անկեղծ ես դա չեմ ուզում։ Ուրեմն, այսպեսի ադատ կա։ Ադատ։ Այո։ Որտեղից է գալիս ադդատը? Տատիկներից, պապիկներից, գոյություն ունի սենց բան, երբ որ արծաթը դնում են երկացայի մեջ, որտեղ երում ասունկը, թելով թելում է։ Հլա, հլա։ Հիմա փորձենք։ Եթե արծաթի իրա թելը, արծաթի իրա գույնը, արծաթի թելը դարձավ սպիտակ, արծաթի թելը եթե դառնա սպիտակ, սա ու մատանին է, տատիկից եկած, հա։ Տատիկի շատին, շատին մատանի։ Հիմա ասենց դնելու ենք մեջը, եթե։ Միգուցե այն ամենայն ջրի տակ փորձենք պահել։ Ես պահել եմ, բայց քանի որ բոլորը համոզվում են։ Ձերքերով ձեր տվեցիք, մենք գտնում ենք ծաղկաձորում, այդքան էլ անվտանգ չէ այստեղ։ Տելն են ջրը։ Շատ լավ, այդ դա պետք է։ Եվ այսպես գցում ենք մեջը։ Գցեցինք։ Աղոթեցիր։ Աղոթել պետք չի, աղոթում ենք այն ժամանակ, երբ որ ուտում ենք։ Շատ լավ, որ չտունավորվեք։ Կարող եք փակել։ Փակեցինք։ Թող ինքը տականա, եթե արծաթ իրա գույնը փոխեց։ Տականա։ Պատանին տականա։ Հա, բա, փապկի։ Եթե արծաթը գույնը փոխեց, ուրեմն մեկ այդքան էլ ճիշտ սունկ չենք։ Կարելի է զուքանչին վրա սիրել։ Հա։ Լավ, ինչ ենք պատրաստելու։ Պատրաստելու ենք լցոնած կարտոֆիլ եւ սունկ, որը տեսեք, արդեն կրակը վառել եմ, եւ սունկ, որը որ էփվելու է ցանցի վրա, խորոված սունկ, բոլորն են սիրում են, ինձ թվում է։ Դե, սկսեք։ Սկսենք։ Մարիաննայի վերակատարումը որն է այստեղ ելնելու, ինձ այդ գինի վայելի, թե ինչ որ այնուամենայնիվ։ Չէ, գինի վայելելով ինձ պետքա ասի, թե ես ինչ եմ անում, ու եթե սունկից չես զզվում, կարաս օգնել։ Լավ, սունկ շատ եմ սիրում։ Այս ներկայացման ռեժիսորը դուք եք, օգնեք եւ հուշեք ինչ անի։ Ընտես ինչ արեցի։ Վաճեմ։ Ինձ պետքա չլինի մի վարկյան։ Լավ, եսի կկտրտենք։ Մի ակ մենակ այն ուզում վերցրու։ Եթե չի։ Վաճե, խելացի տղամարդը կնոջը գովում է, ասում է, որ ինքը շատ լավ է անում եւ այլն, եւ փորձում է այնպես անել, որ գործը փոխանցի կնոջը։ Դա մեծ է։ Բնականաբար, մանավանդ որ իրոք Մարիանան ամեն ինչ լավ է անում։ Այս դեպքում նա չի, որ ես ասելու եմ, որ ինքը ոգևորվի, որտեղ ինքն էլ գիտի դա, չէ՞։ Նույնպես մեր ոլորտից է, թատերական ոլորտից է, չէ՞։ Մարիանան գեղանկարչուհի է, զգեստի դիզայներ, ուրեմն դու ասա, մարպետ գոյություն ունի մարպետ ատելյե, որտեղ Եվ այստեղ մենք կարտոֆիլ ունենք։ Հա, կարտոֆիլը թող խաշվի, որը Սա այն կարտոֆիլն է, որը պիտի լցանենք։ Լցոնենք։ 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 Այո։ Բաչե, ես ակնկալում եմ, որ կպատմեք ձեր ուսանողական տարիներից, թե ինչ ստացաք Թատերական ինստիտուտից։ Ես հասկացա, որ ձեզ դասավանդել է Աննա Հեքեքյանը եւ ձեր խոսքը պիտի որ շատ ճկուն լինի եւ գրագետ։ Իհարկե միայն Աննա Հեքեքյանի շնորհիվ խոսքս, բայց ի՞նչ տվեց ձեզ Թատերական ինստիտուտը։ Առաջին հերթին ծանոթացա սֆերային, ծանոթացա շրջապատին, առաջին հերթին։ Հետո իհարկե տվեց գիտելիքներ, որոնք հենց հիմա ինձ պետք են գալիս, ամեն օր, ամեն քայլափոխին ինձ պետք են գալիս։ Իսկ Թատերական ինստիտուտում դերասանի վարպետությունը ուսուցանելիս սովորել եք միաժամանակ գործողություն անել եւ խոսել։ Անպայման։ Դե, խնդրեմ։
Անպայման, ուղղակի քանի որ Մարիանան ինձ չի հուշում։ Մարիանա, հուսեք։ Սրանք մանր-մանր կտրտում են, ճիշտ է։ Հա, այդ մանր-մանր կտրտում ենք, որ հետո կարակով։ Տեսեք, առաջին անգամ երբ որ մտա Թատերական ինստիտուտ ու իմացա, որ ընդունվելու եմ Արմեն Մազմանյանի արվեստանոց, առանձնապես ինձ ոչ մի բան չասեց, որովհետև ես չէի ճանաչում ոչ մեկին։ Անցավ մի քանի ամիս, ել չեմ ասում տարի, ու ես հասկացա, որ այդ երևի ամենա ճիշտ երևույթներ, որ եղավ իմ կյանքում, որովհետև ես շատ գոհ եմ ու շատ շնորհակալ։ Այն ամենայնիվ փորձենք եւ միաժամանակ աշխատել եւ խոսել մեզ հետ։ Դանակի հետ գործ անելիս շփվելը դժվար է։ Ընդհանրապես խոհանոցի հետ գործ անելիս իմ շփումը մի քիչ ենքան էլ չի ստացվում, բայց այսօրվանից խոստանում եմ, որ պիտի ուղեմ այդ։ Տղամարդը միշտ ասում են ավելի լավ խոհարարա։ Չէ՞։ Ասում են, այո։ Տղամարդը կարծես ամեն ինչում ավելի ճկուն է եւ ավելի լավ։ Միայն հետեվելով խորհրդանի վերջին դարձուններին հասկանում եմ, որ նաեւ ագրեսիվ է։ Դե հա։ Ինչ ենք անում, բաչե։ Սունկը կտրատում ենք։ Ահա, սունկը մանր-մանր կտրտում ենք։ Հիմա մենք այս որոնք որ դատարկել ենք սնկերը, այսպես ասած դատարկել ենք, սրանց մեջ դնելու ենք կարակ, որը խորովելուց իհարկե հիանալի համետալու սնկին։ Իսկ այս այն կտորները, որոնք որ մանրացրել եմ, լցնելու ենք մեջը։ Բաչե, կան երկրագնդի վրա արտիստներ, ում երկրպագում եք, ում կարծում եք տաղանդավոր եւ ձգտում եք նմանվել նրանց։ Նմանվել չի ասի, բայց կան, ես ուզում եմ նմանվել իրենց երևի աշխատասիրությամբ, բայց աշխատասիրությամբ։ Հա, Մարլոն Բրանդոն աշխատասեր էր, Ալ Պաչինոն էր աշխատասեր։ Հա, այն ամենայնիվ, բայց Ալ Պաչինո, թե Մարլոն Բրանդո, դե շատ տարբեր են, բայց Ալ Պաչինո։ Թե ձեր սերունդը կարծես երևի ավելի դիկաբրիո։ Շատ հրաշալի դերասան, բայց Ալ Պաչինո էլի, որովհետև կշիռը շատ է Ալ Պաչինոյի, քան ենթադրենք դիկաբրիոյի։ Հա, այո, այդպես է, բայց հաշվի առնենք, որ Մարլոն Բրանդոն համարվում է աշխարհի լավագույն երրորդ դերասանը։ Իսկ առաջինն ով էր։ Չեմ ասի։ Գովազ կլինի։ Առաջինը։ Ես հիմա սերիալների վրա եմ շատ ուշադրություն դարձնում, սերիալ, որովհետև համաշխարհային, թե համաշխարհային հայկական շուկայի։ Չէ, բնականաբար համաշխարհային։ Այո։ Ինձ համար բացահայտել եմ մի քանի դերասաններ, ովքեր իրոք շատ լավն են, Ստիվ Բուշեմի, Բենեդիկտ Կամբերբեջ, որ շատ ունիվերսալ ու շատ հետաքրքիր դերասաններ են։ Կարելի է ասել, որ կարելի է նմանվել իրենց։ Բայց այն ամենայնիվ, եթե ընտրության առջև կանգնեք թատրոն, թե էկրան, սերիալ։ Երբեք չեմ ուզի այդ ընտրության առաջ կանգնել, հա, շատ դժվար կլինի, բայց թատրոն։ Որն է ավելի հետաքրքիր։ Թատրոն։ Իհարկե, թատրոնը ավելի թատրոնի գաղտնիքը ավելի մեծ է, քան կինոյինը։ Ու այդ գաղտնիքը չբացահայտելը բնականաբար դերասանի համար ավելի հետաքրքիր է։ Կինոն արդեն եղած վերջացած, իսկ թատրոնը հենց հիմա աչքիդ առաջ կատարվող արվեստը։ Կարելի է, չէ՞, Մարիանային հարց տալ։ Հետաքրքիր է, Մարիանա, ձեր կողքը տղամարդ կա, դուք ամուսնացած եք, թե ոչ։ Ոչ, օրինակ կցանկանայիք ձեր ամուսինը արտիստ լինել, դերասան լինել։ Արտիստ կլինի, դերասան կլինի, թե դերասան չլինի, չէ՞, կապ չունի։ Կապ չունի։ Մասնագիտությունը կապ չունի։ Ոչ։ Կարևորը գրպանի պարունակությունը։ Դա եւ լինի։ Հա։ Հա, ինչ չէ։ Մեծ լինի։ Հա։ Թե կապ չունի։ Դե եթե արտիստ լինի հատկապես Հայաստանում, դժվար թե գրպանի պարունակությունը այսպես մեծ լինի եւ շատ։ Չէ, դից մի ասեք։ Դից մի ասեք։ Հա, որքան եք վաստակում, բաչե։ Ոյ շատ, շատ եմ վաստակում, չեք պատկերացնում։ Չէ, կան հիմա Հայաստանում դերասաններ, ովքեր իրոք լավ են վաստակում, այսինքն լավ վաստակելից համարենա, երբ որ քեզ ապրելու համար հերիքա։ Եթե ապրելու համար հերիքայից մի քիչ շատ արում է, պետք է զբաղվել բարեգործությամբ։ Դե որպեսզի այսպեսի հետարխիր տնակում բնակվեք, ծաղկաձորում, կարծում եմ բավականին շատ է պետք աշխատել, եւ չգիտեմ արդյոք Հայաստանում
աշխատող արտիստները կարող են իրենց թույլ տալ թե ոչ։ Դե մենք էստեղ հավաքվում ենք, քեֆ ենք անում, խմում ենք, ուրախանում ենք։ Ինչ ենք անելու գործողությունները։ Սպասում ենք նախ որ կրակը պատրաստ լինի, որովհետև կրակը պետք է հենց նստի, մենք կարակը դնելու ենք հիմա։ Խնդրեմ, գործեք։ Էլի գործենք, ուղղակի ստվում է մի քիչ շուտ է։ Հեսա պատրաստակը։ Կարակը դնելու։ Ինչ անենք, աղ լցնենք նոր կարակը, թե։ Հա։ Ես հասկանում եմ, որ Վաչեն խոհանոցում կաղում է, Մարիաննան էլ առանձնապես չի կարողանում ուղորդել։ Դրա համար շատ հետաքրքիր հաղորդում է ստացվում։ Մենք չգիտենք վերջում հլտես։ Մենք չգիտենք վերջում ինչա ստացվելու, բայց ամեն դեպքում հոգի ենք դրել Սուրեն ջան այս ամենի մեջ։ Լավ։ Չի կարա բաց ստացվի։ Կարակից բացի ինչպես ենք լցնում մեր սունկը, մանր կտրատված սունկը։ Հա, սրանք էլ ենք դնել։ Եվ վերջ։ Կարծես պանիր է պետք է լինի։ Ուր է, որտեղ է պանիրը։ Պանիրը քերել է հարկավոր կարծես։ Հա, պանիրը պետք է քերենք։ Լավ, ես կարծում եմ այս պահին կարող ենք կտմիջել եւ կշարունակենք քիչ անց, լավ։ Լավ։ Լավ, էլի վաճ է։ Շատ պասիվ է։ Պասիվ որն է, դանակը հենց ձեռը տա, չես կարող անում խոսալ։ Մարիաննան է գոնե օգնի խանգարում, իր ներկայությունը քեզ խանգարում այս դեպքում։ Չէ, բաբշե։ Չէ, Մարիաննայի ներկայությունը ինձ չի խանգարում։ Նեղացավ ու գնաց։ Գիտեք ինչն է ինձ խանգարում, որ ես հետոն չգիտեմ ինչ ալնելու։ Դե մի հատ ճշտի հետո նկարենք մյուս տիկը։ Պանիրն եմ քերելու, թող քերի չբերի, հեսա քերելով ունենց խոսամ։ Հա։ Լավ, թե չէ, ասենք Ասիր, որ քո կյանքում աղջիկ կա։ Մի զոքանչդ նայում ա ինչ ասելի կոմաս։ Կյանքում աղջիկ տենց առանձնապես չկա, բայց թող իմանան որ կա։ Չէ, բայց ավտեմ ասացի որ։ Չէ՞։ Տենց չասացի։ Ասացի, թող իմանան էլի։ Թող իմանան, հա, որ տենց կա, հա։ Որ։ Եվ այսպես կարտոֆիլը պատրաստ է։ Ինչ ենք անում։ Հիմա կարտոֆիլը պետքա փորենք։ Փորենք։ Այո։ Փորենք, որպեսզի կարտոֆիլի մեջ լցնենք այն ամեն ինչ, ինչ որ արդեն պատմել եմ։ Ինչպես փորենք, ո՞նց փորենք։ Մարիանեն ինձ թվում, դե սխալ ես անում ախր։ Մի կարտոֆիլը պետք է 2-2 բաժին լինի։ Իսկ ես չեմ կարծում, ես կարծում եմ մի հատ շերտ է պետք վերցնել, փորել ընդհանուր մեջը ու լցնել։ Եկեք փորձենք, Մարիաննան թող իր տարբերակը պատրաստի, ոչ է դուք ձեր տարբերակը։ Ես համատենանք ու կստացվի։ Վերջում կհասկանանք ու մոտ ստացվեց։ Բաչե, այն ամենայնիվ ինչ է սպասվում կորոնավիրուսից հետո թատրոնին։ Ձեր մենակ մեր չեն։ Պատերակը։ Հա, ինձ թվում է, որ ամեն ինչ շուտով կվերջանա ու լավ կվերջանա։ Մենք կսկսենք նորից մեր բնական օնկյանքը, կգնանք։ Ես ամեն դեպքում այդ իմ երազանքն է, որ շատ շուտ վերադառնանք մեր բնական օնկյանքին։ Գնանք փորձերի, գնանք ներկայացումների։ Ամենաշատը չէի ուզի, որ այս ամեն ինչը լիներ, որտեվ ինձ համար տենից դուրս չգալը այդ շատ դաժան բան է, էլի։ Ինչ դերեր եք խաղում թատրոնում։ Հիմա փորձում ենք ուրեմն ֆրանսիական կատակերգություն Օսկար Wild։ Չէ, ներկայացման անունը հենց Օսկար։ Օսկարը իհարկե մենք անունը կփոխենք, որովհետև Օսկարը կերպարներից արտավազքը դարձնեք, որովհետև Օսկարի նմանատիպ մրցանակ կա Հայաստանում, որի անունն է Արտավազդ։ Կամ եթե հնարավոր լինի Անահիտ դարձնենք, Անահիտ կդարձնենք, բայց Անահիտ անունով կերպար չկա։ Բայց մեր թատրոնում կան ներկայացումներ, որտեղ մասնակցում եմ, որտեղ որ կուզեի մասնակցել, օրինակ Արտուր Սահակյանը պատրել էր Քարանձավի մարտիկ Վիլյամ Սարոյան։ Բացի դուք ընտրեցիք Գոյ թատրոնը, թե Գոյ թատրոնը ձեզ ընտրեց, ինչպես հայտնվեցիք այնտեղ։ Արմեն Մազմանյանի կուրսում սովորելուց հետո։ Ով սովորում է Արմեն Մազմանյանի կուրսում, ով սովորում էր, հաստոյն հայտնվում էր Գոյ թատրոնում։ Բնականաբար ոչ, որովհետև մենք կուրսով 20 հոգի էինք, իսկ թատրոնը մոտավորապես 30 հոգի է։ Իսկ այդպես չէր կարող լինել։ Հաստոյն լավագույնները։ Երևի։ Շատ անհամեմատ չէ, բայց երևի։ Բայց ամեն դեպքում ես մեկնաբանեք, խնդրեմ։
Փորեց։ Ինչ արա։ Սա փաստեն կանանց մասին է, հա, ասված, ով փոսը փորում ինքն է փոսը ընկնում։ Ապրես։ Փոս փորողը իր փոսը ընկնում։ Որտե՞ղ իրականում կարտոֆիլը իմ սրտով չի։ Ինչի՞ որ իմ կարտոֆիլը իմ սրտով է։ Չէ, ինչ որ ընտրել ես այդ էլի։ Լավ, վաճը կարծում եմ ինչքան փորեցիկ լավ է, հերիք է։ Դե հա, ինձ էլ է տենց թվում, ես շատ դիտմամբ չեմ կլպել, որովհետև ամրություն է տալու։ Միևնույն է Յորիկի գանգը այդտեղ չեք գտնելու, այնպես որ ինչքան փորել եք։ Ինչպես եք լցոնում։ Ինչպես ենք լցոնում, ուրեմն սունկը, որը կտրատել ենք նախապես, լցնելու ենք մեջը պանիր, կարակ, էլի անպայման։ Խնդրեմ, գործեք։ Հա, ասեմ նոր։ Բայց կարծեմ առաջինը պետք էր կարակը, չէ՞, Մարիանա, ի՞նչ եք կարծում, թե՞ տարբերություն չկա։ Կարակը հալվելու է։ Ես ասեի, որ խնդրեմ ինձ գնանք։ Չէ, կարակը հալվելու է, այնպես որ տարբերություն չկա։ Մենք կարանք կանաչի էլ անենք մի քիչ։ Լավ։ Ես կարող եմ բերել կանաչ, խնդրեմ։ Եկեք մի հատ անենք կանաչիով, մի հատ առանց, տեսնենք որն է ավելի համով լինում։ Բնականաբար կանաչիով։ Կանաչիով։ Մի հատ ընտրի էլի ես։ Բաճե։ Մատանին որտեղ է։ Այստեղ է մատանին։ Շելի հերոստատիտող, մատանին գույնը չի փոխել։ Մատանին գույնը չի փոխել, այնպես որ ամեն ինչ նորմալ է, ասած վերջին հաղորդումը չի եւ իմ բնականաբար ամեն ինչ կարգին է։ Մի րոպե հերոստատիտողին ցույց տանք, որ գույնը չի փոխի մատանին։ Խնդրեմ։ Իսկ ինչպես է ճակատագիր այսինքի դասավորվելու ապագայում, ինչ է կանելու։ Այս սունկը մենք տապակելու ենք։ Սունկը տապակելու ենք սոխով, բազմազան գույներով, որպես ինչքան հնարավոր է սիրուն լինի։ Ես շեշտը դրել եմ սիրունության վրա, որովհետև համի վրա այդքան երաշխիք չունեմ։ Մեկ էլ սпасելու ենք, որ կրակը նստի, որից հետո։ Իսկ այս սունկը պետք է լցոնել, հա, ամբողջովին, եւ այս սունկը պետք է լցոնել կրակի վրա ենք։ Քերած պանիրով, որը որ հալվելու է ու շատ հետաքրքիր համտա։ Բայց Դավիթի մոտ լուրջ հարց է ցակել, ասում է, եթե կրակ ենք վառը, միայն այս ընկի համար ենք վառը այդ կրակը։ Իսկ ինչ կարելի է այլ անել։ Ես առաջարկում եմ օրինակ ավանդական միս։ Ինչ կասեք։ Չգիտեմ, ես միս չեմ ուտում, եթե դուք ցանկություն ունեք, խնդրեմ խորովեք նաև միս։ Դավիթ։ Անենք։ Եկեք հենց սրանք, որոնց որ ասում են հորով մորով անենք։ Բաճե, վերջին անգամ խայտարակ եկեղ է մեր հաղորդման շրջանակներում կլինեք, թե էլ ինչ որ խայտարակ իրավիճակ եղել է։ Դուք էլ էս ամեն ինչը վերջը չեք տեսել։ Հա։ Հուսա տեսեք ինչեր ենք անելու։ Լավ, եթե մեզ մեկնաբանեք մեր գործողությունների հաջորդականություն, ապա մենք կիմանանք, շարունակենք նկարանումը, թե ընդմիջենք։ Ինձ թվում է ոչ, որովհետև մենք պետք է սպասենք կրակը նստի։ Իսկ դա բնական երևույթ է, ես իրան չեմ կարող խանգարել։ Արագացնել։ Լավ, սա կրակի վրա է պատրաստվում։ Այո, սա կրակի վրա։ Կարտոֆիլը դրվում է ջեռոցը, ճիշտ եմ հասկացել։ Այո, կարտոֆիլը դրվում է ջեռոցը, սա տապակում։ Սունկը տապակվում է։ Տեսեք, ես քանի նայ վախցան եք խոստացել պատրաստել։ Թաբուլե։ Թաբուլե։ Շատ լավ, ես կարծում եմ խոհանոցում ամեն ինչ հասկանալի է եւ պարզ։ Խնդրեմ բլղուրը, որը դրել եմ, որ թրջվի, ամենահեշտ պատրաստվող աղցաններից մեկը։ Շատ լավ, խոհանոցում ամեն ինչ պարզ է, մենք արդեն կհանդիպենք սեղանի շուրջ, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ոնց է քո ռեժիսորը քո ձեռը յոլա գնում։ Շատ լավ։ Հա, դե շուտ ձեր վրա եմ զարմանում, դուք ո՞նց եք։ Շուտ արա։ Իբր եկել էիր օգնելու։ Ես ասեցի։ Ինչ ասեցի։ Բայց ես անկեղծ ասեցի։ Խայտարակ արեցիր ես տղուն։ Գոնե օգնես հակառակը։ Չի արել, նորմալ է։ Կարտոշկեն տեսար ինչ արեց։ Ոչինչ։ Մի քիչ-քիչ կուտենք։ Վայ։ Ոչ, ինչ չկա։ Արա ոչ չգա։ Ամուսնու բախտը վերել է, էլի մի խոսքով։ Կամ պետք է ռեստորան ունենա։ Կամ պետք է ռեստորան ունենա, կամ պետք է երկրորդ կին ունենա։ Ունենա։ Լավ։ Չմտածես բաբշե։ Իս ինչ է։ Մորթ է, էլի։ 100%։ Իրականում երբ նանեմ մնում, աշխատած ստացվում է։ Լսի, իմն էլ լավ ստացվեց, ես առաջին անգամ եմ կպնում սենց բանը։ Լսի, արի, այս անգամ էլ ուրթեն։ Բա ինչ են։
Էլ որը։ Որտե՞ղ էստե հաց պատվիրելու տեղ, ասեք պատվիրենք բերեն։ Ինչ։ Որտե՞ղ պատվիրելու տեղ, ասեք զանգենք բերեն մի բան։ Էստրանից։ Չէ, լուրջ կասկածում եք, որ համով ալնելու։ Ալնելու է ընդհանրապես։ Որը լինի համով ալնելու։ Որը լինի, որը լինի լավն է։ Բա չէ։ Պաստորեն ռուլետ։ Հա, ռուլետ, եթե սա ռուլետ է, ուրեմն ռուլետ։ Չէ, բայց համաձայնեք ինձ հետ, որ լավ էր այսպես, քան ռուլետ։ Հա, ռուլետն էլ էի համով սարքելու, հաստատ, բայց նայում եմ տեսքը շատ լավ աստացվել, համը չգիտեմ, առաջին անգամ եմ սարքել։ Ինչ կա սեղանին։ Ուրեմն, լցոնած կարտոֆիլ, որի մեջ կա սունկ, պանիր և կարակ, սունկ լցոնած, որի մեջ… Եվ որ խաշում ենք իմիջալից կարտոֆիլը, շատ ավելին էր, Մարիաննան փորձում էր օգնել մեզ, բայց ստացվեց հակառակը։ Ոչինչ, դրա համար էս էլ ենք սարքել։ Կյանք եք սովորի կամ ասկան։ Դրա համար էս էլ ենք սարքել, էլի սունկ, եղանակից ելնելով սունկ ենք էսքան սարքել, բայց ամեն մեկը վստահաբար ունեն տարբեր համեր, ու բոլորն էլ համեղ են հաստատ։ Լավ, ես ներկայացնեմ Անիյարտ ընկերության կողմից տրամադրած գինիները, ես կապվեցի հիմնադրի հետ, Արտուր Ներսյանի հետ և նա առաջարկեց այսօր Սնկիետ վայելել Արելոթի թար, հայկական ընեցված սպիտակ անապակ գինի, մսխալի, Արածյան դաշտավայր, գույնը ոսկեգույն, Ծիրանի ցիտրուսների, մրգերի և շաֆրանի նուրբ ելևէջներով, թույլ կտաք հյուրասիրեմ։ Իհարկե։ Եվ սպասում եմ ձեր կարծիքին, խնդրեմ։ Սիրելի հեռուստադիտող, մենք արդեն 4-5 ժամ ծաղկաձորում ենք և քաղցած ենք։ Չէ, Դավիթ, քեզ չի կարելի։ Ոչինչ։ Լավ, կմեծանաս, նոր կվայելես Արելոթի թար։ Դե մեզ բարյախորժակ։ Բարյախորժակ։ Շնորհակալություն, որ պատրաստեցիք։ Ձեզ էլ շնորհակալություն, որ մենք պատրաստեցինք։ Ներեք, որ ռուլետ չթողեցինք, որ պատրաստեք, այսպես ավելի համեղ է և հաճելի կարծում։ Մի օր մենք անպայման այդ ռուլետը կուտենք միասին։ Բարյախորժակ։ Բարյախորժակ։ Մարիաննա, ձեր դասը։ Փնտի խմի։ Այս շատ լավ է։ Ինչի՞ սկսենք։ Կարտոֆիլից։ Լորեցիները կարտոֆիլ են սիրում։ Ես սրանից եմ փորձել։ Ես ի՞նչ ձևի այ։ Մարիաննան այս արկածնա, չէ՞ հաստատ։ Այն մեկից վերցրու։ Այն մեկից վերցնեմ, Մարիաննան այն դնենք ես։ Վատը Մարիաննան։ Մարիաննա վատը ինչ ասես։ Ոչինչ։ Ես փորձեմ, այս մեկը հա, ասես։ Հա։ Դե կեր։ Բարյախոժակ։ Շնորհակալություն։ Դավ դու ի՞նչ ես ուտում։ Սունկ էի փնտում, չգիտեմ։ Մի հատ էս ուտեմ, տենը մի՞ չեմ սարքել։ Ես ունքից է փորձեմ, ամ մի քիչ։ Շատ համով է։ Ինչ է։ Սունկը։ Հեսա, հեսա։ Այս սունկը համեղ է։ Չէ, ասեցինք, որ մելին են սարքեց այս սունկը։ Այդ մելին են սարքել։ Մելին են է, Մարիաննա է քույրնա, չէ։ Հասմիկն է սարքը։ Հասմիկն, լավ, Հասմիկն է սարքը։ Անալի է, աղա պետ։ Աղկա։ Բա չէ, եղեցիկ շներ են։ Հա, սրանք շատ հետաքրքիր շներ։ Թույլ չեն տալիս, որ մենք գնանք Երևան։ Ես կխնդրեմ թույլ կտամ։ Շնորհակալություն, բա չէ, մենք գնացինք Երևան, իսկ դուք։ Ես հլևոր կմնամ, որովհետև լիքը սունկ կա ուտելու։ Ձեզ մաղթում եմ բարի ճանապար, հուսով եմ մենք էլի կհանդիպենք։ Ցտեսություն։ Հաջողություն։ Հաջողություն։ Ինչ ասեմ, այս հաղորդման շնորհիվ ես բացահայտեցի, որ ես լավ ձեռքի շնորհք ունեմ, ով որ կասկածումը կարա գա, ինձ դիմի, ես իր համար պարտադիր լիքը համով բաներ կսարքեմ։ Շնորհակալություն, այսքանը։Տեղեկացնենք մեր հեռուստադիտողներին, որ ծաղկաձորից բավականին ուշ ժամի վերադարձանք, այդ իսկ պատճառով հաջորդ օրն ենք նկարանում։ Եվ Դավիթ ճիշտ արեցի, որ այն ամենայնիվ փոխեցի։ Դե իհարկե, սունկ շատ ավելի հպարտ է, չունքան ռուլետ։ Սունկ։ Շնորհակալություն Բաչե Երիցյանին, հիանալի ժամանակ անցկացրեցինք։
Ծաղկաձորում։ Այո։ Եվ բոլորին առողջություն մաղթենք։ Միանշանակ։ Հիմա դրենք քաղցին միասին։